Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերկել է Ադրբեջանի ՊՆ տարածած տեղեկությունը, թե հայ-ադրբեջանական սահմանին հայկական զինուժը կրակ է բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի ՊՆ-ն դավորակել է հերթական ապատեղեկատվություն։ Հայաստանի ՊՆ-ն սեպտեմբերի 3-ին հերկել էր ադրբեջանցիների տարածած այդպիսի տեղեկատվությունը։ Շաբաթներ առաջ ադրբեջանի ՊՆ-ն դարձյալ տարածում էր այդպիսի ինտենսիվ ապատեղեկատվություն, որից հետո սրացում տեղի ունեցավ Արցախ-ադրբեջանական շփման գծում։ Ինչու է Բաքուն վերսկսում ապատեղեկատվությունների շարքը, թե հայկական ուժերն իբր կրակում են հայ-ադրբեջանական սահմանին, անկասկած է, որ դա քաղաքական որոշում է, ինչի նպատակը սակայն պարզ չէ։ Հաստացի, Բաքվի տեղեկատվական այդ արշավը հաջորդում է օգոստոսի 31-ին Բրյուսելում տեղի ունեցած հանդիպմանը և գործնականում զուգահեռվում է Պուտին-Ալիև հեռախոսազրույցին, որտեղի ունեցել սեպտեմբերի 3-ին և որի ընթացքում նա խոսվել է սահմանային անվտանգության և կայունության մասին։ Բաքվի տեղեկատվական այդ արշավը հաջորդում է ոչ միայն Բրյուսելյան հանդիպմանը, այլ նաև Պաստորեն օգոստոսի 30-ին Մոսկվայում տեղի ունեցած Գրիգորյան Մուստաֆայև հանդիպմանը, որը սահմանազատման և սահմանագծման թեմա է վեր։ Բաքուն դժգոհ է այդ հանդիպումներից կամ դրանցից որևէ մեկից և փորձում է նորից գործի դնել շանտաժի մեխանիզմ, շանտաժի գործիք, որ կիրառում է պարբերաբար։ Այն, որ Բաքուն գոհ չէ, թերևս անկասկած է, այլապես չէր դիմի տեղեկատվակառուցչական այդ քայլին։ Այստեղ գլխավոր հարցն այն է, թե Բաքվի այդ քայլի հանդեպ ինչպեսի վերաբերմունք են ունենալու Բրյուսելը, Մոսկվան, Վաշինգտոնը, ակտիվ դերակատար միջնորդները։ Օրինակ, երբ Պուտինը սեպտեմբերի 3-ի հեռախոսազրույցում Ալիևի հետ քննարկում էր սահմանային անվտանգության և կայունության հարցը, նա այդ քննարկման ներքո Ալիևին հորդորում էր կայունության, թե ապակայունացման, ինչ-ինչ համաձայնություններ Հայաստանին բարձրացնելու նպատակով։ Ամենայն դեպս ուշադրության է արժանի, որ Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո Ադրբեջանի ՊՆ-ն շարունակում է տեղեկատվական գիծը։ Այստեղ թերևս կարևոր է Բրյուսելի և Վաշինգտոնի արձագանքը և գնահատականը, հատկապես երբ կարող է դիտարկվել ռուս-ադրբեջանական ապակայունացման համատեղ որևէ մտադրություն, ինչն այդ կերպ նաև արվածի տակ է դնելու այլ միջնորդների ջանքերը։ Եթե իհարկե այստեղ իմ չկա խոսելու այն մասին, որ այլ միջնորդները գուցե ամենևին էլ դժգոհ չեն այդ օրինակ դրվագներից, որոնք Հայաստանի հասարակության շրջանում արժե զրկում են ռուսական որևէ դերակատարում, ըստ այդմ ուղղակի թե անուղղակի խոսում արևմտյան միջնորդական դերակատարման օգտին։ Ամբողջ հարցն այն է, որ այդ օրինակ պատկերացմամբ սխեմաները աշխատում են Հայաստանի և Արցախի հաշվին, որովհետև դրանց տրամաբանությունը կատելային է, որևէ շահառու կողմում, ինչ դեռ Հայաստանի և Արցախի համար թանկ և կենսական կարևորություն ունի ամեն մի կաթիլը։ Այս հարցերը թերևս պետք է լինեն Հայաստանի արտգործ նախարարի Մոսկվա և պաշտպանության նախարարի ԱՄՆ կատարած այցերի ընթացքում օպերատիվ աշխատանքային անհրաժեշտությունը գրեթե անթերի համակարգվածությամբ, որը կարգային այլ թեմաներից զատ։